Erasmus+ Stay Green նախագծի շրջանակներում մեկնարկել է «Ինստիտուցիոնալ քաղաքականությունն ու փորձ հանուն կրթության և հետազոտության կայուն զարգացման» խորագրով երկօրյա միջազգային գիտաժողովը, որի նպատակն է փոխակերպել Հայաստանի բարձրագույն կրթությունը՝ այն դուրս բերելով հին ձևաչափերից և առաջնորդելով դեպի կայուն զարգացում։ Խոսքը սովորական բարեփոխման մասին չէ։ Stay Green կրթական մտածողության վերափոխումն է՝ կրթության բովանդակության, ձևի և նպատակի արմատական վերանայման։ Նախագծի շրջանակներում նախատեսված են մի շարք գործողություններ, մի շարք միջոցառումներ, դրանց թվում է համապատասխան ճանապարհային քարտեզ, բարձրագույն կրթությունը հանուն կայուն զարգացման այդ ճանապարհային քարտեզի մշակումը, մի շարք այլ գործողությունների իրականացումը և ինչպես նաև հայաստանյան համագործակից բուհերի, իսկ այդ բուհերի թվաքանակը շուրջ մեկ տասնյակի է հասնում, այդ բուհերում համապատասխան նոր կանաչ և կայուն օրակարգի շրջանակներում նոր մագիստրոսական միջդիսցիպլինար կրթական ծրագրերի իրականացումը։ Նախագծով ավանդական ծրագրերը պետք է ճանապարհ բացեն դեպի նոր միջառարկայական, ճկուն և ապագային միտված ուսուցում։ Այն նախատեսում է մշակել համատեղ որակավորման կրթական ծրագրեր, ներգրավելով տեղական և եվրոպական բուհեր, բարձրացնելու ուսանողների շարժունակությունը, խթանելու գիտելիքի փոխանակումը և ձևավորելու մասնագետներ, որոնք պատրաստ կլինեն 21-րդ դարի պահանջներին։ Մեր և հայաստանյան այլ համալսարաններում մշակվող և շարունակում են մշակվել շրջանաձև տնտեսության, բլոքչեյն և թվային արժույթների, ինովացիոն տեխնոլոգիական արդի ուղղությունների մագիստրոսական ծրագրեր։ Սա ոչ միայն կրթական նոր ուղի է, այլև ռազմավարական ներդրում մեր երկրի հասարակության և տնտեսության ապագայի մեջ։ Stay Green նախագիծը տնտեսական և մասնագիտական նոր հնարավորություն է ստեղծում, նշել է Հայաստանում ԵՄ պատվիրակության ղեկավար Վասիլիս Մարագոսը։ Erasmus+ ծրագիրը տարբեր բուհերի ներկայացուցիչներին միմյանց ճանաչելու, գիտելիքով կիսվելու, փորձի փոխանակում իրականացնելու հնարավորություն է տալիս։ ԵՄ Հայաստան գործակցության ընթացքում մենք կենտրոնանում ենք հատկապես Հայաստանի դիմակայունությունը բարձրացնելու ուղղությամբ։ Եվրոպական միությունը կանգնած է Հայաստանի կողքին և պատրաստ աջակցել նրան։ Stay Green-ը ֆինանսավորվում է Եվրոպական միության կողմից և համակարգվում է Հայաստանի առաջատար կրթական հաստատությունների գործակցությամբ։ Երկօրյա գիտաժողովը դարձել է այն հարթակը, որտեղ խոսքը վերածվում է ռազմավարության։ Այստեղ քննարկվում է ոչ թե ինչպես պահպանել համակարգը, այլ ինչպես այն վերաիմաստավորել։ Կրթությունը հստակ ուղերձ է ստանում, լինելով շարժուն, ժամանակակից և պատասխանատու։ Սոնա Գիշյան, Սեյրան Հակոբյան, Free News, Ազատ լուրեր։